Ռուբեն, սելֆին ի՞նչ է։ Պարոն Սարյան, ոնց որ էլի նկարելու ձև ա, բայց ձեր նկարելու ձևից ահագին տարբեր ա։ Սենց հեռախոսով իրանք իրանց նկարում են, էլի։ Ստացվում է, որ ես էլ եմ սելֆի արել, բայց վրձինով։ Հա, ճիշտ ա, դուք ինքներդ ձեզ նկարել եք, չէ՞։ Հեսա։ Այո։ Հա, ուղղակի դուք սրա վրա երկար աշխատել եք, իսկ սելֆի անողները միանգամից մի 90 հատ նկարում են, որ հետո ընտրեն, օրինակ, որտեղ քիթը ծուռ դուրս չի եկել։ Իսկ ձեր նման վրձինով նկարողները հիմա շատ չեն։ Էն անգերս էլ նկարիչ ա, բայց գնացել տաքսի ա քշում։ Դե այդ նրանից է, որ նա չգիտի, թե իր նկարները ոնց վաճառի։ Ձեր նկարիչ ընկերոջն ասեք, որ հունվարի 20-ից սկսում ենք հատուկ դասընթաց հենց նկարիչների համար, որտեղ կսովորեն, թե ինչպես վաճառեն իրենց արվեստը ու հասնեն հաջողության։ Թող գրի այս էջին։ Շնորհակալություն, կասեմ անպայման։ Պարոն Սարյան, մի հատ սելֆի չանենք։ Անենք, մի րոպե։ Բա ինչի՞ ես այդքան շատ նկարում։ Դե մի քանի հատ անեմ, որ տեսնեմ որտեղ քիթը սուր չի, էդ ընտրեմ, գցեմ story։